Leonidas Galdian Harajanachmianu nazgayn gaghaparakhosutyan titan mi hska vorin der petk e khorutyamb yev himnovin chanachel. Leonid-ը ծնվել է 1942 թվականին նոյեմբերի 22-ին Թիֆլիսում, Կամոյից այստեղ տեղափոխված Ռուբեն Ազգալդյանի ընտանիքում. 1947-1959 թվականներին ավարտել է Մռավյանի անվան դպրոցը։ 1960 թվականին ընդունվել է Մոսկվայի պետական համալսարան եւ նույն տարում տեղափոխվել Երևան պետհամալսարան եւ այն ավարտել 1966 թվականին։ Նայրվեջ պարփակում էր անցյալի մեր երևելիների բնավորության ուժեղ գծերը եւ մեր ազգի քաղաքակրթության հզոր կոդը։ Լեոնիդ Ազգալդյանը տաղանդավոր գիտնական էր, ռադիոֆիզիկոս, գյուտարար եւ ՀՄՈ ռազմական գործիչ։ Բայց դա նրա ամբողջական նկարագրի սոսկ մի մասն էր։ Լեոնիդը ամենից առաջ իմաստուն էր, իմաստասեր եւ տեսաբան։ Ընդ որում ազգային հոգեբանության եւ հայոց քաղաքակրթության փայլուն իմացությամբ։ Բացի այդ, նա գեղեցիկ եւ շատ հմայիչ տղամարդ էր, որի կերպարում առինքնող էին եւ արտաքինը եւ ներքինը։ Արցախյան հաղթամարտը Լեոնիդ դժգում էր իրեությամբ եւ ներհայեցությամբ։ Նա սովորական անհատ չէր, այլև խոհակալած եւ տիեզերքի հետ խորհրդավոր աղերսներով կապված մի լուսավորեություն։ Հավանաբար մեր հերոսը լուրջ ազդակներ էր ստանում այնտեղից եւ փորձում փոխել մեր կյանքը։ Ուշագրավ է, որ Արցախյան այս հզոր շարժումն ուներ երկու բաղադրիչ՝ ազգային եւ ապազգային։ Լեոնիդը ներկայացնում էր առաջին թևը՝ ազգայինը՝ Մովսես Գյորգիսյանի, Արթուր Մկրտչյանի, Մոնթե Մելքոնյանի, Կարո Քահկեջյանի, Արմենակ Աբրահամյանի եւ այլ իսկական հայրենիների հետ միասին։ Լեոնիդ Ազգալդյանը խստաբարո զինվորական էր, քանի որ քաջ գիտեր մեր գլխին կախված վտանգների ու մեր դեմ լարված որոգայթների մասին։ Մեր խիզախ հերոսը խորությամբ ուսումնասիրել էր ռազմական գործը եւ դա կարգապահ կերպով կիրառում էր մարտադաշտում, հասնելով լուրջ հաջողությունների։ Լեոնիդը 4 տարվա արյունահեղ մարտերի ընթացքում կրեց ընդամենը 6 կորուստ։ Նա հանդուկն էր եւ համարձակ, բայց երբեք չէր կորցնում իրականության հանդեպ հստակ ընկալումը։ Լեոնիդը միաժամանակ բարի մարդ էր եւ հոգեր տանում զինվորի եւ ընկերոջ մասին։ Սա նրա առաքինության եւ պարկեշտության գրաֆականն էր։ Նրա ջոկատում խստագույնը սարքելված էին ծխելն ու խմելը։ Երբ ինչ-որ մեկը ծխում էր, նա տակտով նրան ուղարկում էր այլ ջոկատ։ Լեոնիդը սրբազան փոթերանդությամբ եւ լրջամտությամբ կերտում էր այսօրվա հայորդու կերպարը, իմանալով, որ մերձակա ապագայում նա է իշխելու Հայաստանում։ Մարդակերտման առաքելությունը ժամանակի հրամայականն ու պահանջն էր եւ անհետաձգելի խնդիրը։ Նա շատ լավ գիտեր, որ Արցախը մեր մեծ ծրագրի լոկ մի դրվագն է, այն էլ կարևոր հատվածը։ Մենք պետք է պատրաստ լինեինք Արևմտյան Հայաստանի եւ Կիլիկյան Հայաստանի ազատագրության վսեմ գործին։ Ազգալդյանը բարեբախտաբար ուներ համախոհների իր բանակը, որը ռազմական, հոգեբանական եւ բարոյական լուրջ դպրոց էր անցնում։ Նա լավատեսության, համառ կամքին, նպատակասլացության օրինակ էր։ Աննկուն գործիչը շեշտում էր. «Չհավատաք, եթե ասեն, մահացել եմ, ես կմեռնեմ Ստամբուլի պատերի տակ»։ Լեոնիդը շատ լավ գիտեր օրինակի մոգական ուժը, որի պատճառով էլ իր նկատմամբ շատ խիստ էր եւ պահանջկոտ։ Մենք բոլորս էլ ժամանակի եւ ազգի առաջ քնություն ենք հանձնում։ Վայ նրան, ով կտրվի գայթակղություններին եւ մոլորություններին», ասել է Լեոնիդ Ազգալդյանը։ Չի կարելի հանձնել ոչ մի կտոր հող, ինչ էլ որ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական, միջազգային կամ ազգային գործիչները. Արցախը Հայաստան է եւ վերջ, այսպես է ասել Լեոնիդ Ազգալդյանը, այսօր նրա ծննդյան օրն է։ Ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է եւ վերջ։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։